Ալավերդու Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանի հյուրերը Ալավերդու ցերեկային կենտրոնի շահառուներն են։ Տատիկ պապիկներ, ովքեր մեզ Լորետու ծննդյանօրը թումանյանական շնչով են նշում։ Գոնստնյան մա, լավ իմացե, որ խոսվում է դարեդար, երնիկ նրանով իր գործով, տոպրյան մեր անդաթար, չարնել է միշտ ապրուման մեր, անեցք նրա չար գործին, որդիդ լինի թե հեռնում է, թե մուրազոս սիրացքին։ 2008 թվականից փետրվարի 19-ը Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը Հայաստանում նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Պատահական չէ գիրք նվիրելու օրը հենց Թումանյանի ծննդյան օրվա հետ կապելը, քանի որ մեզնից շատերը գրքի հետ ծանոթացել և մտերմացել են հենց Թումանյանի հեքիաթներով, բանաստեղծություններով, քարյակներով ու պոեմներով։ Ալավերդու Հրանտ Մաթևոսյանի անվան գրադարանը միշտ չէ այսքան մարդաշատ։ Գրադարանի վարիչ Այդա Սոխակյանի խոսքով գրադարանի հիմնական ընթերցողները հենց մեծահասակներ են։ Այս տարի փետրվարի 19-ը միացվել է Չարենցի Ծննդյան 125-ամյակին, երկու տուntանգաներ իրար հետ համագործակցում են ու դա էլ շատ մեծ աշխատանք է։ Մեր գրադարան ունի 106,000 կտոր գիրք, մենք գոհ ենք, 1,000-ից ավել ընթերցող ունենք։ Գիրք նվիրելու օրը առավոտյան արդեն հասցրել էին Ալավերդու գրադարան այցելել նաև համար 5 մանկապարտեզի սաներ։ Տարեցները փոքրիկ ցերեկույթի ընթացքում ասմունքեցին, երգեցին, պատմեցին հետաքրքիր պատմություններ։ Օրվա խորհրդով ծերերը գիրք նվիրեցին գրադարանի և փոխադարձաբար ստացան գրադարանի կողմից։ Կոմիտասին եմ շատ ընդունում, շատ, նրա երգերն եմ շատ սիրում, Թումանյանը։ Տիկին Լենան արդեն երկար տարիներ է գրադարանի այցելուներից է, իսկ Մարուսյա տատը վերջին ժամանակաշրջանում քիչ է այցելում գրադարան, սակայն ժամանակին այցելել և ընթերցել է դասական գրականություն։ Գիրքը մարդու համար ամենալավ բանն է, մարդուն գրագետ է դարձնում, մարդու բառապաշարը միշտ էլ գիրքը զարգացնում է, իմ կարծիքով գրքի նման ոչ մի լավ բան չկա։ Գրքի ու ընթերցանության հանդեպ սերը տարեցները փորձում են փոխանցել սերունդներին, իսկ գիրք նվիրելով նվիրում են ոչ միայն գիտելիքներ, այլև հույզեր։ Գիրք նվիրելու օրը բազմախորուրդ է։ Գիրքն է, որ մարդու մեջ ոչնչացնում է չարիցիլերը ու սերմանում սեր դեպի ընտանիքը, ծնողը և հայրենիքը։ Լիլիթ Խեչիկյան, Դավիթ Թամազյան, Լուրեր։